Եթե ես երկի ես վիճակը համաճարակի տարածում այս աղքատությունը այս տնտեսական ասենք թե անկումը ես մեղավոր եմ ինչ որ իմ ես եմ մեղավոր պատճառը ես եմ ես պատրաստ եմ ինքնակամ գնալու ասենք թե ոնց ասեմ այդ պատիժը կրելու բայց սա ես նորից եմ ձեզ ասում որ իմ համար շատ զարմանալի ամեն ինչ է ժողովուրդ ջան ես գնացեցի ստեցում ձեզ բայց գնացեք դատարան արծեք արդա բոլոր օրենքի առաջ հավասար են թող ասենք որոշումը կաս ես նորից եմ ձեզ ասում պատմության մեջ չկա այս հոդվածով ընդրակաշարկով մարդ կալանավոր է պարոն Սարուկյան ձեր մերձավորությունը լավն ինչ չի լինելու պարոն Սարուկյան բոլորին հարցը գնացի լավն ինչ չի լինելու պարոն ասում եք որ քաղաքական հետապնդում է այս ժամանակ էլ երբ որ դու գործադիրի մաս էիք կազմում այդ ժամանակ էլ ձեր հետ առնչվող մարդկանց հետ կապված քրեական գործեր կային ինչու այդ ժամանակ չէիք ասում որ դա քաղաքական հետապնդում է ուրեմն ես կասկածում եի բայց իրավունք չունեի դա արտահայտելու ես ասենք թե միշտ մտածել եմ որ ասենք քննությունը կատարվի բայց այսօր ես ձեզ նորից եմ ասում ինչ որ ասեցի ես իմ ասածներին դերը Պարոն Սարուկյան ասում եմ որ ավելի վատ Սարուկյանը դուրս եկավ տանը